Պոն Խալաթյան, Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը այսօր դիմել էր Ռուսաստանի Դաշնության իր գործընկերոջը, Ռուսաստանից պատասխանը չուշացավ, արտաքին գործերի նախարարության պատասխանն էր, որ Հայաստանին պատրաստ են աջակցել այն ամենով, ինչի կարիքը կլինի։ Շատերը սա գնահատում են ուշացած քայլ, շատերը տեղին քայլ, արձագանքը համաչափ, ոչ համաչափ, ձեր դիտարկումներն ինչպիսին են։ Ես գտնում եմ, որ պետք էր ավելի շուտ դիմել։ Իմ կարծիքով ամենաիդեալական պահը հոկտեմբերի 10-ն էր, եւ Ադրբեջանը ինքը պաշտոնապես հաստատեց, որ հարվածացել ռազմական օբյեկտներին Հայաստանի տարածքում, եւ նաեւ ինչով էր այն ժամանակ արվել, որտեղ ամսի 7-ին Վլադիմիր Պուտինը լիցենզիան օրը հարցազրույց տվեց եւ այդ հարցին Ղարաբաղի հետ կապված պատասխանեց, որ մենք պատասխանատվություն ունենք Հայաստանի նկատմամբ դաշնակցային, եւ մենք պատրաստ ենք ամբողջ ԱՄՆ-ով կատարել, էլի չափով կատարել այդ պատասխանատվությունները, բայց ոնց ասում են, ավելի լավ է ուշ, քան երբեք։ Իմ կարծիքով չնայած ուշացած էր, բայց ճիշտ քայլ էր, հատկապես երեկվա հարվածից Դավիթ Բեկի գյուղին։ Պատասխանը ռուսական կողմի նույնպես դիվանագիտորեն հասկանալի է, եւ ստեղ իմ կարծիքով ավելի կարևոր են այն ռեալ քայլերը, որոնք կան Ռուսաստանը կամ անում է, քան այսպիսի հայտարարությունները, իսկ մենք գիտենք, որ արդեն մի քանի օր է Սյունիքի մարզում տեղակայված են ռուս սահմանապանները Լեռնային Ղարաբաղի այդ սահմանին, եւ դա մեսիջը ադրբեջանական կողմին եւ Թուրքիային, որ այս տարածքները արդեն Ռուսաստանի վերահսկողության տակ են եւ չհամաձակվում։ Ոնց հասկանում ենք, երեկվա հարվածից հետո կարիք եղավ ավելի հստակ դա ամրագրել կամ էլ ստեղծել պայմաններ, որպեսզի Ռուսաստանը կարողանա ավելի մեծ ծավալով օգնություն հատկացնել Հայաստանին եւ առանց այնպես թաքնվելու, էլի որտեղ մենք իշն նաեւ ես հոդկը տամ բոլուսիշենք էս վերջի հացազույցներ էլ Խամալիևի, որում նա միշտ դժգոհում է, որ Ռուսաստանը մեծ քանակի զենք է մատակարում Հայաստանին, եւ նաեւ այսօր արդեն նա մեկնաբանեց եւ այսպիսի պատասխան արեց, որ սա Հայաստանի եւ Ադրբեջանի պատերազմն է եւ երրորդ երկրն է, պետք է չխառնվեն։ Ինձ թվում է դա ամենահստակ պատասխանն է այդ արժեր դիմել կամ չարժեր, էլի։ Ռուսաստանին միայն թե նաեւ հապկին, որովհետեւ հայկական կողմից եղավ պաշտոնական այնպիսի տեսակետ, որ վստահ չենք, որ եթե դիմենք հապկին, ապա անվերապա աջակցություն կստանանք, հաշվի առնելով կազմում ներգրաված պետությունների, հա, պետությունների հանգամանքը։ Եկեք ինձ ասենք այս պատասխանը։ Իհարկե հապկում ամեն ինչ միանշանակ չէ, եւ ես ձեզ ուզում եմ հիշացնել, նույնիսկ Ռուսաստանը եւ նրա մոտ խնդիրները Թուրքիայի հետ այդ 2015 թվականի ինքնաթիռի պատմությունից հետո մենք տեսանք, որ նույնիսկ որոշակի երկրներ հապկի, նույնիսկ Ռուսաստանի, որը Դաշինքի առաջատարն է, նրանց ուզեցան օգնություն ցուցաբերել, բայց մյուս կողմից պետք է հասկանալ, որ եթե դու ցանր վիճակում ես, դու այդպիսի բաներին պետք է չնայես, դու պետք է փորձես ամեն օգնության հնարավորություն, եւ եթե հապկը չուզում օգնել, դա ավելի շատ արդեն Ռուսաստանի խնդիրն է, քան քո խնդիրն է, որտեղ միևնույնն է, դու ակնկալում ես օգնություն, երբ որ դու դիմում ես հապկին, դու ակնկալում ես օգնություն Ռուսաստանի։ Եվ մի բան եմ ուզում հիշացնել, որ Ռուսաստանը պատավորություն ունի Հայաստանի նկատմամբ ոչ միայն հապկի շրջանակներում, այլ երկոմանի, նույն այս համաձայնագիր իր ընկերության մասին, որի հիման վրա այսօր դիմեցինք, այն ուզում եմ հիշացնել, որ երբ որ ռազմաբազան ռուսական երկարացեցին ժամկետները մնալու Հայաստանում, այնտեղ հստակ նշված է, որ այդպես հետո արդեն ռազմաբազան պատասխանատվությունը կրում ամբողջ Հայաստանի տարածքի համար, այլ ոչ միայն Թուրքիայի սահմանի համար։ Դա մտա տարբեր ձևաչափներ եւ հնարավորություններ կային դիմելու Ռուսաստանին։ Այս ուրիշ հարցը ինչու չէ արվում և ինչու արվեց հիմա։ Ինչ է կարծում, ինչ օգնության մասին կարող է խոսքը գնալ, ինչպես, ինչ միջոցներ կձեռնարկի Ռուսաստան։ Բարդ հարցը տալիս, նայեք, սկսած զինամթերքից եւ զենքի մատակարարումներից, որը իշքան ես գիտեմ այժմ էլ է կատարվում, եւ նշեցի, որ նույնիսկ ադրբեջանական կողմը խիստ դժգոհ է դրանից, վերջացած նրանով, նայեք, եթե մենք համոզում ենք Ռուսաստան կողմին, ռուսական կողմը համաձայն է, որ մեր սահմանային վտանգ է սպառնում, մենք կարող ենք համաձայնության գալ, որպեսզի ռուսական զորքերը վերցնեն իրենց վերահսկողությունը Տավուշի եւ Նախճավանի սահմանների, եւ այնտեղ տեղակայված հայկական զորքերը մենք ուղղենք Լեռնային Ղարաբաղ, որը շատ մեծ օգնություն կլինի մեր այնտեղի ուժերին եւ Լեռնային Արցախի իշխանություններին։
Համար ֆորմը ես եմ ասում, էլի մի ծայր մի կողմից այս է, զենքի ավելի մեծ քանակի մատակար, մյուս կողմից փաստացի հնարավորություն մեզ ավելի շատ ուժեր ուղղել հենց Արցախյան ռազմաճակատ։ Դա համար պետք է նայել ինչ կլինի ի վերջո, ինչին կգան։ Սեղել եմ պետք է հասկանալ, որ ԱՄՆ-ն չի կախված հայկական կողմից, շատ բան կախված է Ռուսաստանի ցանկություններից, իսկ այդ ցանկությունների հետ կապված նաև քննարկելու քայլեր կան հենց մեր ներքին քաղաքականության մեջ, ոնց հասկանում եմ, եւ նաեւ ներքին քաղաքականության մեջ որոշակի քայլեր են ակնկալվում հայկական կողմից։ Իսկ դիվանագիտական առումով Ռուսաստանի միջնորդության դիվանագիտական քայլերը անելու ռազմականը դուք հնարավոր սցենարը կամ տեսլականը ասացիք, դիվանագիտականը։ Հասկանուք, դիվանագիտությունը այս պարագայում կապված է այն իրավիճակից, որը ռազմաճակատում է։ Դիվանագետները կարող են միայն ամրագրեն եւ զարգացնեն այն իրավիճակը, որը ռազմաճակատում է։ Դա համար զարմանալի չէ, որ զինադադարը նույնիսկ այդպիսի պետությունը, ինչպես են Ռուսաստանն է, ԱՄՆ-ն, Ֆրանսիան չեն կարող հաստատել, որովհետեւ մյուս կողմին թվում է, որ նա դեռ կարող է ռազմական ճանապարհով հարցը լուծել եւ դա նա չի գնում։ Երբ որ մենք կարողանանք հասկացնել ադրբեջանի եւ Թուրքիայի իշխանություններին, որ անհնար է այս հարցը լուծել ռազմական ուղիով, այդ ժամանակ արդեն գործը կանցնի դիվանագետներին եւ մենք կարող ենք ակնկալել նրանցից ավելի էֆեկտիվ աշխատանք։ Այս պարագայում, այս իրավիճակում ռազմաճակատով ինձ թվում է պետք չէ մեղադել դիվանագետներին, որ նրանք չեն կարողանում արդյունքի հասնել։ Երեք ամերիկան շատ անուղակի կամ գուցե ուղակի տեքստով ակնարկեց խաղապահ ուժերի տեղակայման մասին, ինչը բնականաբար ռուսական խաղապահներին չէր վերաբերում։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ուղղակիորեն, այսպես ասած, համաձայնությունն է տալիս ռուսական խաղապահ զորքերի տեղակայման մասով, Ադրբեջանը ոչ այս, ոչ այն տարբերակը չի քննարկում։ Այստեղ ինչ սցենար կարող է լինել։ Նայեք, հիմա մեզ միասում, ես միշտ ռեալ պոլիտիկի կողմնակից եմ եւ մեր հասարակությանն եմ կոչանում հասկանալ մի պարզ ճշմարտություն։ Մենք կարողանում ենք դիմագրավել այս պահին, որովհետեւ մեծ քանակի զինամթերք եւ նույնիսկ զենք է մատակարվում Հայաստան։ Հիմա դա ես այդ կան գիտեմ, ես չեմ կարող փաստացի մեր չնայած ակնարկները եղել են նաեւ մեր իշխանությունների կողմից։ Եվ պետք է հասկանալ, հիմա եթե Ամերիկայի միացյալ նահանգները ուզում են Սկանդինավիայից խաղապաններ բերել, իհարկե Մոսկվայում հարց է առաջանալու, չէ՞։ Եթե ձեզ պետք չեն մեր խաղապանները, ապա գնացեք այդ նույն զենք զինամթերքը, խնդրեք Ամերիկայի Միացյալ Նահանգներից եւ Սկանդինավիան երկրներից։ Ներեցեք, դա նույն ՆԱՏՕ-ի խաղապահներն են ենթադրում սկանդինավիանները։ Իհարկե, այնտեղ Նորվեգիան եւ մի քանի երկրներ նաեւ ՆԱՏՕ-ի անդամ են։ Բայց նույնիսկ, ասենք, նույնիսկ եթե նրանք ՆԱՏՕ-ի անդամ չլինեն, ակնհայտ է, որ դա արևմտյան ուժեր են։ Եվ իհարկե Ռուսաստանը եւ Պակիստանը, բայց մեր համար ավելի կարևոր է հենց Ռուսաստանի դիպլոմատիկ դեմ կլինել, որտեղ նրանք ուզում են, որ այստեղ լինեն իրենց խաղապանները։ Ուստեղ հարց է ցակում, եթե Ամերիկայի Միացյալ Նահանգները ուզում են, որ զինադադար լինի, պատերազմը վերջանա, ապա ինչու են նրանք անում մի այնպիսի առաջարկ, չնայած մինչև այդ իբր նույն տես դիպլոմատիկ ունեն ինչ Ռուսաստանը եւ Ֆրանսիան, որը անկասկած անընդունելի է լինելու Ռուսաստանի համար եւ նույնիսկ կարող է, եթե հայկական կողմը համաձայնվի, իսկ պետք է հասկանալ, որ մեզ էլ է, չէ՞, պետք զինադադարի մակցենք, ով կապովի, կապովի։ Ես այստեղ մի քիչ էլ չեմ կարող նայել մեր իշխանություններին մեղադրել, բայց ակնհայտ է, որ կարող է լարվածություն ստեղծել Հայաստանի եւ Ռուսաստանի միջև, որը կարող է շատ բացասական հետևանքներ ունենա նաեւ ռազմական գործողությունների վրա մեր։ Համար տպավորությունը, որ իրենց շահերը, ու դա հասկանալի է, սպասելի է, բայց որ այսպիսի ցինիկ ձև ես չեմ սպասում, որ Միացյալ Նահանգների համար նրանց շահերը ավելի կարևոր են, քան խաղաղությունը Լեռնային Ղարաբաղում եւ մարդկային զոհերը, որոնք տեղի են ունենում այս պատերազմի պատճառով, որտեղ մի կողմից ասում են, որ մենք շահագրգված ենք պատերազմը կանգնեցնելու, մյուս կողմից արվում են քայլեր, որոնք իմ կարծիքով չեն բերելու պատերազմի դադարեցմանը, հակառակը ավելի շատ օգնելու են Ադրբեջանին եւ Թուրքիային։ Կրեմլի բարձր պաշտոններին գիտենք, որ նաև ադրբեջանցիներ կան եւ ամեն դեպքում Ռուսաստանում, ռուսաստանի էլիտայում նրանք ներգրավված են, ուզենք թե չուզենք։ Տեսակետը հնչում այս օրերին նաև, որ եթե Ռուսաստանը ցանկանար, ապա 5 րոպեում կկարողանար կանգնեցնել պատերազմը, զուտ միայն հաշվի առնելով 2 միլիոնանոց ադրբեջանական սփյուռքի հանգամանքը։ Խնդրեմ ներկայացրեք ինչու ոչ։ Հիմա նայեք, ոնց պատասխանեմ, նույնք է Ադրբեջանում իրավիճակը ներկայացնում այնպես, իբր թե հայկական էլիտան շատ ուժեղ է,
հայերը շատ ուժեղ են ռուսական քաղաքական էլիտայում, միշտ հիշատակվում են Լավրովին եւ այլն, եւ այդ պատճառով Ռուսաստանը իբր օգնում է Հայաստանին։ Հասկանում ենք, որ դա այդպես է, Ռուսաստանը վարվել է Ռուսաստանը, ԱՄՆ-ն, Ֆրանսիան, ու Պակիստանը վարվել են այնպես, ինչպես նրանց կարծիքով ավելի ձեռնտու իրենց երկրների համար։ Ինչ կապված է Ռուսաստանի ազդեցությունը, դա այս դեպքերը ցույց տվեցին, պատերազմը, որ նաև Ռուսաստանի համար է դա անակնկալ, որ նրանց ազդեցությունը իբր Ադրբեջանի վրա չափազանցված էր, եւ նաեւ նրանք կարծում են, որ այն խոշոր տնտեսական պրոյեկտներ, որոնք ունեն Թուրքիայի հետ, զսպիչ դեր խաղան Թուրքիայի համար, բայց մենք տեսանք, որ դա այդպես չեղավ, եւ Ադրբեջանի համար շատ ավելի կարեւոր է այն հրանգները, որոնք գալիս են Թուրքիայից, Անկարայից, այլ ոչ թե մեսիջները Ռուսաստանից, եւ նույն Թուրքիան այդ տնտեսական պրոյեկտները փորձում է օգտագործել Ռուսաստանի դեմ, ստիպելով Ռուսաստանին գնալ զիջումների, այլ ոչ թե հակառակը։ Համեստա երեմ ասում, դա ռեալ պոլիտիկ է, քաղաքականություն է, եւ պետք չէ մտածել, որ Ռուսաստանը, ԱՄՆ-ն, որևէ երկի կարող են 5 րոպեում կանգնացնել այս պատերազմը կամ ինչ էլ ասեն, Բաքվում հպատակի նման կատարել են։ Ոչ, այդպես չէ։ Հակառակը, մենք տեսնում ենք այժմ, որ Բաքուն դարել է Ադրբեջան դարել է Թուրքիայի վասալը, փաստացի, եւ Ադրբեջանի արտգոսնախարարը կարող գնալ Մոսկվա կամ Վաշինգտոն ժամերով բանակցություններ վարել, ստորագրել համաձայնագիր, հետ գա Բաքու, այնտեղից Անկարայից զանգ լինի Չավուշօղլուի կողմից Բաքու, եւ Ադրբեջանը հրաժարվի կատարել իր իսկ կամովին վերցած պատասխանատվությունները։